Դեմ բարևներ բոլորին, բարի կալուստ իմ խոհանոց։ Ժողովրդյան թեմայից չեմ ուզում շեղվեմ անցնեմ, բայց քանի որ տոն է, շնորհավորում եմ բոլոր կանանց տոնը, միամսյակն է Հայաստանում և ամենամեծ պահքի ժամանակն է տարվա պատասխան, ուզում եմ այնպիսի աղցան պատրաստեմ, որ լինի համեղ, թեթև և դրա հետ համատեղ պատրաստում եմ նորից պահքի վերաբերվող մայոնեզ։ Շատ հետաքրքիր, բաղադրիչ է գնում, կա ժամանակը կասեմ։ Իրոք անվան նմանը համապատասխան աղցան եք պատրաստում 10 րոպեում, մայոնեզը հետը միաս։ Եվ չեմ ուզում երկարացնեմ, ավելի լավ է պատրաստենք, հետևացեք ինձ և դուք էլ մինը կրկնեք։ Եվ իհարկե այս հիանալի աղցանը պատրաստելուց առաջ, ինչպես ասեցի, որ պահքի վերաբերող մայոնեզ ենք պատրաստելու, սկզբնական պատրաստում եմ մայոնեզը, քանի որ պահածուածված բոլորը արգանակով եմ պատրաստելու, ես արդեն բացել եմ, այսպես լցնում ենք, քամվում է, եգիպտացորենը բացել եմ, չեմ դատարկել, որպեսզի հասկանաք պահածոացված բոլորն եմ վերցրել, մեկ դուբ, 425 գրամ, եգիպտացորենը և բոլորը, ուշադիր նայեք բոլորի այս արգանակը, շատերի համար զարմանալի կլինի, բայց շատ համեղ և թեթև մայոնեզ ենք ստանում տնական ձևով, արիչ ենք օգտագործում, ուժեղ արագությունով պետք է հարեմ, համակարգիչով մանեմ եկել, որպեսզի գտնեմ հայերին ինչպես կարելի ճիշտ անվանել, խնդրում եմ օգնեք այս հարցում ինձ, բաբովի արգանակը կարելի օգտագործել մայոնեզի համար, դա կլինի սիսեղը, լոբի հատիկ, բոլորը կարողն է, եթե չեք ունենա պահածուածված, կարող ենք եփել եւ այդ արգանակը թանձել, մասը վերցնում ենք եւ պատրաստում ենք մայոնեզ շատ համեղ եւ թեթեւ, քանի որ ես ունեմ պահածուածված, ժամանակ չեմ կորտ եւ աղցանի մեջ գնում է բոլորը պահածուածված, դրա համար ես միանգամից այսպես եմ օգտագործում, խնդրում եմ օգնել, ասեք իմանամ ինչպես է կոչվում հայերեն, բաբովի, շնորհակալ կլինեմ։ 180 ml-ը, 200 ml-ը չկա, արգանակն եմ հարում և սկսում է սպիտակելը, մի քիչ թանձրանում է։ Տեսնում եք, մի քիչ թանձրանում է և ավելանում է քանակը, այս պահին լացնելու եմ համեմունք, ինչ ցանկանում եմ, և ամենակարևորը կիտրոնի հյուր։ Մոտավորապես 2 ճաշկ թա։ Շաքարավազ եմ վերցնում, շատ չնչին, կարելի ասել 1 թեյի, 1/3 մասը, և այստեղ ուշադիր մանանեխ, նույնպես 1/3 թեյի կթավն եմ վերցնում, սխտորի փոշի, պղպերների տեսականի սպիտակ և սև, կարող եք չնչին վերցնել, հետո վերջում պատրաստ լինելուց կարելի համու տեսնել, չնչին աղ, աղի հետ զգուշ ենք լինում, քանի որ մենք վերցրել ենք արգանակը բոլորի, իր մեջ աղիություն ունի, նորից միացնում եմ ուժեղ արագությունը և խառնելով ավելացնելու եմ կամաց-կամաց ավակադոյի յուղն, դուք կարող եք վերցնել սովորական բուսական յուղը առանց համի, լավ ուրակի։ Կանգնեցրեց ինչի համար, ժողովրդյան, տեսնում եք հարիչի ոտը, այսպես վերև, ներքևով հարում ենք, ձեռքի հետ կամաց բարձրացնում ենք վերև, ներքև ենք տանում վերև, ներքև եւ այդպես հարում ենք, հարելու զգում ենք, կամաց-կամաց թանձրանում ենք, եւ թանձրությունը կախված է, որ յուղը ինչքան ավելացնեք, որ սովորական պատրաստում ենք հավկիթով, դուք կարող եք միանալ, հավումը կտեղադրեմ նոր միացողների, եթե ցանկանում եք, այնտեղ ավելի քիչ եք գնում յուղ, այստեղ ավելի շատ ենք վերցնում, յուղի քանակից կախված է, որ ինչ թանձրությունով կպատրաստենք մայոնեզը, եթե դուք
սիրումեք մի քիչ ավելի հեղուկոտ լինի, կարող եք քանակը քիչ վերցնել, բաղադրատոմսի մեջ կգրեմ ինչքան եմ վերցրել ամեն ինչը, ոնց որ դուք կորոշեք, ես հիմա պատրաստում եմ ցույց տամ ձևը լինում խտությունը, թանկությունը։ Բավական է, տեսնեք ինչ թանձր մայոնեզ ենք ստանում։ Որ մնա իհարկե ավելի կթանձրանա եւ ինձ դուր է գալիս այս թանձրությունը։ Մի փոքրիկ համը տեսնում ենք, շատ ընտիր է թե թթվությունը, թե աղիությունը, համեմունքների շատ համեղ եղել է։ Այս ամենի ինչի բաղադրիչները ես կգրեմ, ինչքան վերցրեցի, ընդամենը հարեցի 3-4 րոպե, այ կարելի ասել, մինչև համեմունքներ ավելացրեցի, ամենը խառնեցի իրար, 4 րոպեն պատրաստեցինք այսպիսի հիանալի մայոնեզ։ Հիմա մի հատ այստեղ թեթևացնենք եւ անցնենք արագ աղցանցում ենք աղցան պատրաստելու։ Բոլորը տարալի մեջ է, եգիպտացորենը ուղարկում են, բոլորն են եգիպտացորենն է, մեկ տուկ ասեց, չէ, հիմա այստեղ ավելացնում եմ մաքրած նրան հատիկներ, աշխատում ենք, որ ամեն բաղադրիչները մի քանակի լինի, աչկաչափով եմ վերցրել նուրը, մի հատ մեծ լավ նուրը 300-350 գրամ մաքրած վիճակում, եւ հիմա կանաչեղենի տեսական սոխ ավելի շատ է գնում կանաչ, սամիթ եմ վերցնում երկու ջոկ, մավադանոս նույն քանակի, մենակ տերևները եւ համը, ջար հետ մաղադանոսը, սամիթը եւ համը 10 գրամ հազիվ լինի սոխը, կարելի ասել ինչքան կանաչեղենն է հաստությունը, այդքան է կանաչ սոխն եմ վերցնում, մաներ պտրտում եմ։ Մի հատ ընդհանուր խառնում եմ այս ամենը, հիմիկվան համահունչ, թե գույները եւ թե աղցանի տեսքը, վերջում կտեսնեք ինչքան գեղեցիկ է ստացվում, արդեն այսպես է հաճելի։ Այսքան բաղադրիչների համար տեսակ ասեմ ինչքան մայոնեզ ենք վերցնում, կարելի ասել թեթևակի կրեմովի գույն է տալիս։ Ուսական յուղը տեսնում եք, այսպես չեմ ուզում ցույց տամ ինչ ֆիրմային եմ վերցրել, ուղղակի ուզում եմ ցույց տամ, որ գույնը կանաչ տարբերվում է իրարից, զգացվում է, այս ավակադոյի է, իսկ սա սովորական բուսական յուղ է։ 2-3 ճաշկ թալ ավելացնում եմ, կխառնեմ, վերջում կտեսնեմ, պետք է ավելացնել թե ոչ։ Կարևորը պատրաստում ենք, նորից եմ ասում, շատ հավեսով, լավ դրամատրությունով, լավ մտքերով այսպիսի աշխատանք կատարելու ժամանակ պետք է դրամատրություններս լավ լինի, որպեսզի ստանանք հիանալի ուտեստներ։ 3 ճաշկ թալ մայոնեզը բավական է, տեսնում եք, նամանավանդ այս բաղադրիչները ինքը իրենից հեղուկոտ է, շատ չենք ավելացնում մայոնեզը, որպեսզի ավելի թանձրոտ լինի աղցանը։ Հապա այսպես համը տեսնում եմ, ոչինչ ավելացնել պետք չէ, ինչքան մայոնեզ դեռ ունենք, տեսեք ինչ թանձրությունով լավ մայոնեզ է լինում։ Լավ է, տեսնենք, փոխանցում եմ մատուցման ափսեի մեջ արդեն, եւ գեղեցիկ պետք է զարդարենք, սրա հետ մեկտեղ ձեզ վերցնում եմ, պատրաստած համուցից եմ գնել, բայց կարող ենք եւ մենք ինքներս պատրաստել տնական չիպսեր, համեմունքը մենք էլ կարող ենք ավելացնել, կարմիր պղպեղով է արված, ուղղակի հիմիկվան համապատասխան, մտածեցի ինչ համեղ աղցան պատրաստեն, որ եւ լինի գեղեցիկ, թեթև եւ համապատասխան պահքի, իհարկե այս չիպսերը հաճելի տեսք տալ աղցանին, շատ համեղ է լինում այս ամենի հետ միասին, խրում-խրում է ստացվում, ուղղակի վերջում մատուցման ժամանակին չիպս ավելացնել, բոլորս էլ հասկանում ենք, անմիջապես թաց են լինում եւ փափկում են, դրա համար նախորոք այս ամենը պատրաստում եք, մատուցման ժամանակ չիպսերն եք տեղադրում, կարող եք եւ զարդարանքի պես անել, կարող եք եւ վրա ուղղակի լցնել, ու ինքը դրամատրություն մեզ բարձացնենք, գեղեցիկ արևի տեսք կտան։
այժմ ծաղիկի տեսք տանք։ Հիմա վերցնում եմ մի քիչ երեսիներ եմ շատ տալիս։ Այսպես տարածեք, թող տեղ-տեղ երևա մեր բաղադրիչները աղցանի, ինչ որ վերցրել ենք։ Տեսեք ինչքան հիանալի տեսք ունեցա։ Տեսքին նայելով արդեն ամադրություններս բարձրացնում ենք եւ հաճույք է լինում համտեսել ապորշակները բացում։ Հիմա գեղեցիկ նկար է։ Ինչ հիանալի տեսքով աղցան ստացանք, ախորժալի եւ գեղեցիկ։ Այնպես որ ժողովուրդ ջան, տեսեք, հավեսի ընկեք եւ հիմիկվան համապատասխան աղցան կարող ենք եւ առօրյա օրերին օգտագործել, արագ, հեշտ պատրաստվող, նույնիսկ եթե հանկարծակի հյուր է գալիս տուն, բաղադրիչները ունենում ենք, ձեռքի հետ արագ-արագ պատրաստում ենք։ Եթե մայոնեզ չենք ունենում տունը, ինքներս պատրաստում ենք եւ ունենում ենք հիանալի մայոնեզ։ Տեսնում եք, թալ այսպես թանձրություն ինչքան լավ է, դնում եմ եւ մնում է։ Շատ հիանալի մայոնեզ է, մնում է, որ այս համեղությունը վայել է։ Ես համը գիտեմ իհարկե, կարողանամ ձեզ նկարագրել, բացատրել ինչ համ ունի։ Աշխատում եք այս աղցանի հետ ունենակ չիպսեր շատ, որովհետև շատ համեղ է լինում։ Ընդհանուր կարող եք վազի մեջ չիպսերը դնել, ով ինչքան ցանկանում է, վերցնում է եւ օգտագործում է։ Կամ կարող եք այսպես անձի համար իր ապսեի մեջ դնել եւ մատուցել։ Շատ հարմար է լինում։ Այսպես վերցնում ենք եւ կթալի փոխարեն եւ հացի փոխարեն։ Իրոք շատ համեղ, թեթև, նուրբ համեր ունի այդ ամեն համեմունքը, նույնիսկ մայոնեզը, որ պատրաստեցին, սիրու ժամանակ չեն պատկերացնի, ինչ աղադրիչով եմ պատրաստած, ավելի ընգծում է բոլորի համը, ամեն համեմունքը, ինչ քանակով ավելացրեցի եւ ինչպես պատրաստեցի, պետք է որ դուք էլ նույնը կրկնեք եւ ստանաք այսպիսի հիանալի արագ պատրաստվող համեղ աղցան։ Ապակյա տարայք վերցնում, դա կլինի բանկա հարմար ինչ-որ տարա, որ լավ կափարիչով փակվի եւ փոխանցելու եմ սառնարան։ Ընդհանրապես խորհուրդ են տալիս, որ 3 օրվա մեջ օգտագործեք, բայց ես 1 շաբաթ էլ հանգիստ թողնում եմ, կարեւորը որ նորություն կրկնում լինի ամուր կափարիչով փակված գերմեցի։ Եվ ուղարկում եմ սառնարանը եւ պետք է հանում եմ օգտագործումը։ Ինչ բաղադրիչներով պատրաստեցինք, ստացանք այդպիսի հիանալի մայոնեզ։ Ասեք, ինչն է ձեզ դուր գալիս, դրեք ձեր լայքերը չմոռանաք, նոր միացողներին բարեկալուստին խոհանոց, գրանցվեք, սեղմեք կոճակին, որպեսզի նոր տեսահոլովակներ տեղադրելու ժամանակ եւ ուղիղ եթերների ժամանակ ձեր մոտ հաղորդագրություն է գալիս եւ այս խոհանոցի մասին տարածեք ձեր ծանոթներին, այլ ցանցերին, որպեսզի ավելի շատանան։ Ինչպես ամեն կիրակի հավաքվում ենք ուղիղ եթերների, հավեսով ժամանակ ենք անցկացնում, ինչքան շատանանք, այնքան ավելի հետաքրքիր կլինի։ Եվ այս կամով ուզում եմ, որ լավ մնացեք, մինչ նոր հանդիպում, կսպասեմ ձեր միտքաբանություններին։